Անդրադառնանք Սերժ Սարգսյանի ելույթին, մասնավորապես արձագանքներին, որոնք հնչեցին այդ ուղղությամբ, եւ երեք առաջնահերթություն էր նա ընդգծել, մասնավորապես համերաշխության մթնոլորտ ձևավորելը, զինված ուժերի մարտունակությունը վերականգնելը եւ դաշնակիցների հետ հարաբերությունների հաստատումը։ Գիտեք, որոշ անհատների արձագանքին, որոնք երեկ հնչել են, հատ-առ-հատ անդրադառնալ չեմ ցանկանում, միշտ շատ պարզ տրամաբանությամբ, շարունակելով նախագահի ալեգորիան, ես զռոցները չեմ մեկնաբանում եւ չեմ անդրադառնում։ Ձեր նշած առաջնահերթությունների հետ կապված, այն ինչ ասել է նախագահ Սարգսյանը, կարծում եմ, մեկտեղում է եւ ամփոփում է հանրապետականի գործունեությունը, 35-ամյա գործունեությունը եւ մասնավորապես վերջին 7 տարվա ընդդիմադիր գործունեությունը։ Նշված բոլոր երեք առաջնահերթությունները իրատեսական են, հաշվի առնելով հայ ժողովրդի ներուժը հնարավոր են, եւ դրա համար առաջնային անհրաժեշտ պայքարը իշխանափոխության իրականացումն է, որովհետեւ երեք որոշ մեկնաբանություններ եղավ, սա կարծես ՔՊ-ի նոր քարոզչական գիծն է, տրամաբանությունը հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետությանը բազմաթիվ անգամներ փորձել են ներքաշել պատերազմի մեջ եւ վերջին փորձը եղել է Արցախի հայաթափումը։ Հիմա այդ նույն տրամաբանությամբ, եթե Աստված մի արասցե, հարձակվեն Սյունիքի վրա կամ Գեղարքունիքի մարզի վրա, էլի տենց խրոխտ դեմքով գալու են այս բանների դիմաց կանգնեն ու ասեն, դե Հայաստանին փորձում են ներքաշել պատերազմի մեջ, հարձակվում են Հայաստանի վրա, բայց իրենք հերոսաբար չեն արձագանքում այդ հարձակումներին, դա մեկ, եւ երկրորդ էլի զավեշտը, որը վերջերս քննարկվում է, հարցին, թե ինչու Ադրբեջանը չի արձագանքում այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրման ամեն օր, ամեն ժամ հնչող առաջարկներին, Փաշինյանը ստատուս է գրում 15 րոպե մեկ դրա մասին եւ այլն, իրենք պատասխանում են, դե Ադրբեջանը անակնկալի է եկել Հայաստանի համաձայնությունից, չգիտեն ինչ անեն։ Տենց լավ չի, Սևանը հանձնեք, ավելի շատ անակնկալի կգան։ Տենց իրանց նպատակը Ադրբեջանը անակնկալի բերելն է, անակնկալի ուրիշ ձև են բերում իրեն Ադրբեջանին, իսկ դրանք իրենք ունակ չեն։